Դերասանուհի Շուգարթ Թոմասյանը ակնհայտ ցույց է տալիս, թե ինչ երեսառած երեխա է մեծանում իր և Գրիշայի որդին Ալեքսը։ Այնպիսի տպավորություն է, որ հենց Շուգարթն է նրան այդպիսին դարձնում, որովհետև օրվա հիմնական մասն Ալեքսն անցկացնում է մայրիկի հետ։ Մենք բազմիցս պատմել ենք և ցույց տվել, թե ինչպես են երկուսով ժամանակ անցկացնում։ Նկատած կլինեք, որ Շուգարթն անգամ նորմալ չի խոսում որդու հետ։ Ինչ վերաբերվում է Գրիշային, ապա նրա սթորիներում և պոստերում հետաքրքիր է, որ տղան չի երևում։ Հետաքրքիր է, արդյոք Շուգարթն ուզում են, որպեսզի իր որդուն որպես լկստված երեխա պատկերացնեն։ Այս ամենը գուցե պայմանավորված է նրանով, որ դերասանուհին երիտասարդ տարիքում է մայրացել, կամ էլ փորձում է իրեն պոֆիգիստ պահել։Thank you.